Şampan, kaput yerking, kahak yerking, haftaka. Apakan kepto ka duke duk pet ke mata se zer apaka yamar zer ere khaneli yamar vosh te vori se meka vori pashtoni mena akar nani zakarni kha kapet karni marfet ka vori chal chinovi Աշխատող մարդին ոչ մեկ իրավունք չունի նեղացնելու։ Այլ ընդհակառակը պետք է օգնեն, պետք է հնարավորություն ձեռնեն, որ մարդը կարողանա իր աշխատանքով, իր ընտանիքը բարեկեցիկ կյանքով վայել։ Ֆինանսական տնտեսական ճգնաժամը արդեն 4-րդ տարին է։ Ոչ թե հարկերը պետք է բարձրանան, հարկերը պետք է դետևանան։ Մարդկանց պետք է պայմանը հնարավորություն տրվի։ Այսօր արտագաղթը, գործազրկությունն ու աղքատությունը Das durch Barnalik e mer yerkri ara. Որես գիրքը շատ խստացած է։ Եթե ոչ է մեկը պարտադրում է որ պետք է գնաս անպայման հեռախոսով էլ նկարես, բերես, այ դրա համար քաղաքացուն պատիժ է հասնում 3 տարի։ Ոչ մեկը իրավունք չունի, ով ինչ ասում է ասեք, այո, բայց գնացեք, ձեր սիրտը ում թելադրում է, ձայնը նրան էլ տվեք, սելի ժողովուրդ։ չմեղադրեք ոչ մեկին չհավատակ ոչ մեկին չլսեք ձեր հոգու թելադրանքով սրտի հավատքով ում հավատում եք ում խոսքը գործ է եղել այն կուսակցան է ձեր ձայնը տվեք ցելի ժողովուրդ ձեր բոլորին շատ սիրում եմ հավատում եմ հարգում եմ ինչ որ արել եմ ես քիչ եմ արել ավելի մեծ ուշադրություն եմ դարձրել հիմնական սահմաններում անկախ կուսակցական ձայներից Այլ որ ես ձեզ սիրում եմ տեսնելով ջերմությունը, վերաբերմունքը, հավատքը, ավելի շատ եմ անելու, ձեր օրինակի խոսքը ստանալու համար։ Ականջամ զբաղվող մարդը պետք է լիարժեք հասկանա, որ այդ պահից ժողովուրդ իրեն սպասում է, ոնց որ ինքը մտածում է իր ընտանիքի մասին, նույնպես պետք է ժողովրդի մասին մտածի, որտեղ ժողովուրդը հույսով սպասում է, ժողովուրդը պետք է խաբված չլինի, ժողովուրդը պետք է զգա օր-օրի, ամեն օր կա վերաբերմունք, կա փոփոխություն առօրյայում ապրելակերպում աշխատանքում։ Ամսիվից հետո դա կնկատեք, սիրելի ժողովուրդ։ Հականչան զբաղվող մարդը լիարժեք պետք է հասկանա, որ այդ օրվանից ինքը պատասխանատու է հանրության ժողովրդի համար, ինքը ոնց որ վերաբերում է իր կոլեկտիվին, իր ընտանիքին, նույնպես ինքը պարտավոր է մտածել իր ժողովրդի պետության պետականության համար։
Միացիր մեզ, միացիր բարգավաճ Հայաստանի հզորացող բանակին։ Հավատա, վստահիր, պահանջիր։